Դիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ, այսօր Դիր մեդիայի հայը նախագծի հերթական հաղորդումն է մեր եթերում։ Մենք հյուրընկալել ենք Գագիկ Ոսկանյանին։ Գագիկ Ոսկանյանը վերադարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որպեսզի իր անձնապես ակտիվ մասնակցությունն ունենա հայրենա ստեղծման, հայրենայի պետականության ստեղծման գործում։ Ողջույն Գագիկ ջան, ուրախ եմ, որ այսօր հայ նախագծի հյուրն ես, և կուզեի, որ զրուցենք, ինչպես ստացվեց, որ դու որոշեցիր մասնակցել հայկական ազգային պետություն ստեղծելու գործին անմիջական։ Ես այդ հենց հարցին ոնց որ առաջի բանը, որ ուզում եմ ասել, որտեվ իմ կյանքում առաջին ընկալումն է եղել, դա պապս էր, որ ապսս 6 տարեկան եմ մինչև իրան հնարավորություն ունեցել վայելելու, ինքը իմիջայլոց Սարդարապատի ճակատամարտի մասնակից է եղել, միշտ ինձ կողքը նստացնում էր ու պատմություններ էր պատմում, հայրենանվեր ֆիդայական երգեր էր երգում, կարդում էր, սիրում էր գիրք կարդալ, մեծ գրադարան ուներ ու պատմական այտենց հայկական ճակատամարտերի այտենց գրքեր էր կարդում, ու ինձ թվում է դա այդպես իմ մեջ ձևավորվել է հայրենասիրությունը, իսկ ասենք հետագայում ես դպրոցում լավ եմ սովորել 5-4-ով, հիմնականում ասենք պատմություն, մաթեմատիկան եւ քիմիան ամենա միշտ 5-ը եղել, բայց իմ մոտ միշտ վերլուծությամբ եմ ես մոտեցել ամեն ինչը, ինչը որ ընդունելի է եղել, ոնց որ ճիշտ է վերլուծել եմ, նոր դրա այդպես եմ վարվել, ու ես շատ շուտ հասկացա, որ սովետը վաղ գիտակցության տարիքին գալուց հասկացա, որ սովետը կեղծիքի վրա հիմնված համակարգա, ամեն ինչ ես իմ կաշառքի, կոռուպցիայի վրա հիմնված անարդարության, ու ճիշտ ասած շատ շուտվանից ոնց որ հիասթափել եմ այդ համակարգից ու մտածել եմ մենակ լքել, գնալ այդ համակարգից հեռանալ, չեմ պատկերացրել այդտեղ գոյատևել ասեմ, բայց ուզում եմ ասել, ինչ որ մի դրական բան էլ խաղացել ինձ թվում է այդ իմ հեռանալու ձգտելը, որ ես քանի որ չեմ ցանկացել ստեղ կարիերայի, այդ սովետական համակարգում կարիերայի, որին հասնելու համար կաշառքով էր, ինչ որ շողոքորթելով, կծնելով, դրանից զերծ եմ միշտ մնացել կյանքումս, ու էլի որ ասենք սովետական համակարգի հենց անարդարությունը, այդ կաշառակերությունը ոնց որ նկարագրող կյանքում շատ են ձև բաներ եղել, որ կարող եմ դա ասել, ասենք թե հենց ավարտելուց ես ընտրեցի քիմիական ֆակուլտետը, որովհետև այդտեղ ասենք քիչ էր կոնկուրսը ու հնարավոր էր առանց կոռուպցիայի կաշառքի անցել, հակառակ դեպքում չէր լինի, ես ոչ հնարավորություն էի, ոչ ցանկություն կաշառքով անել դա, ու այդ տարի սովետական միությունը Աֆղանստանի կարծում եմ վրա հարձակվելու հետ կապված որոշում էր կայացրել, որ անկախ բոլոր համալսարան ընդունվողները, անկախ վայնի կաֆեդրական կա թե չկա, իսկ պոլիտեխնիկում կար, պետք է գնային բանակ, ու անկախ իմ կամքից ուրեմն ինձ նշանակում են ԳԴՌ
որ պետք է գդերի զորքեր գնամ, հավանաբար հաշվի առնելով, որ ես համալսարան սովորող եմ, բայց քանի որ դա լավ տեղ էր համարվում և կաշարքով մարդիկ դասավորում էին գդեր, վերջում ինձ կանչեցին հավելյալ մի բժշկական զննման և գրեցին Նիգոդին դլյասլուժբի վ գդեր, ասում եթե Նիգոդնի եմ, ընդհանրապես մի տարեք, եթե գոդնի եմ, ինչ ու մնաբանը։ Լավտը գնալու համար պիտանիշ եմ։ Ու իհարկե գնացի Մոսկվայի շուրջը հակաօդային պաշտպանության վերջի գիսեր, բայց ամեն դեպքում 40 կիլոմետր հեռու անտառում և ըտեղ էլի զինվորականության հետ ոչ մի խնդիր չեմ ունեցել, բայց սպայական կազմը իրենց այդ անարդար մոտեցմամբ և անտեղի ոնց որ ցանկանան նվաստացնել և այլն, դրա դեմ ըմբոստացել եմ, դրա համար միշտ կոնֆլիկտներ եմ ունեցել այդ առումով, տեխնիկային և միշտ գերազանց եմ հասնել, կրակելու համար միշտ շնորհակալություններ, բայց այդպես միշտ բան էր անում ու այդ ժամանակ, ով գնում էր բանակ, խորհուրդ էին տալիս, որ կուսակցության շարքեր անցնեմ հետագայում կարիերայի ավելի լավ առաջընթացի համար, բանը, ես գնացի վերադարձա կոմսովոլից հեռացված, որի համար ուրախ եմ, իմիջայլոս չէլ դիմել ես կոմսոմոլի, դա ավտոմատ էր կատարվում, տենց անց ենք ացրել շարքերը, տենց է հեռացրեցին, դրանից հետո էլ ամեն ինչը կյանքում ես էլի ինչպես ասի վերլուծելով, կարդալով շատ գրականություն։ Գագիկ ջան, իսկ ոնց ստացվեց, որ որոշեցիք Միացյալ Նահանգներ մեկնել։ Միացյալ Նահանգները, ինչպես ասի, շատ այդ սովետական համակարգից հիասթափվել եմ ու ճիշտ ասած այդ ժամանակ չէի պատկերացնում, որ այդ համակարգը կարող է քանդվել, չնայած 88 թվականի առաջի ցույցերից մասնակցել եմ։ Առաջի անգամ 91 թվականին ընկերս ոնց որ մեկնում է ԱՄՆ և ինձ առաջինը ինձ է հրավեր ուղարկում ու տենց է ստացվում գնալս, վերջապես իրականանում այմ ցանկությունը, որ գնամ ԱՄՆ, բայց քանի որ այդ ժամանակ ոնց որ ես տուրիստական էի մեկնել և երկար իրավունք չունեի մնալու, բայց մնացի փորձում էի օրինականացնել թղթերը, բայց ոնց որ աշխատանքի իրավունք չունես, այդ օրինականացնելու համար է փող ա պետք, այդ հնարավորությունը չկար և ոնց որ չտեսնելով ինչ որ ապագա և այդ ընթացքում Սովետական Միությունը քանդվեց և արդեն առաջացել էր ոնց որ Հայաստանի Հանրապետություն, ես որոշեցի վերադառնալ Հայաստանի Հանրապետություն։ 94 թվականից վերադարձել եմ դեռ ելի վատ մութ տարիներներ, վերադառնալուց հետո էլի տեսնելով, որ երկրում տիրում է անարդար համակարգ, էլի մասնակցել եմ Լևոնի հեռացման այդ բոլոր ցույցերին 95-6 թվականներին, դրանից հետո իմ մեջ միշտ այդ վերլուծելու հատկությունը ունենալով միշտ վերլուծել եմ, հասկացել եմ Սովետական Միությունը ռեպրեսիվ, հա, կագեբեական համակարգ էր, ես այդպես եմ համարում և իրանք միշտ, ասենք, իրական ընդդիմադիրին հալածել են, նախապես ներդնելով իրանց ինչ-որ մեկը խափանել են այդ իրական ընդդիմադիրների գործունեությունը, փոխարենը թույլ տալով ինչ-որ մեկը ձևական ներկայանալով ընդդիմություն, խոստանալով տարբեր, որ գալու է հեսա դատի, հեսանի ենանի, ժողովրդին տարել է իրանց հետևից, ծեծել են, պաջել են, բայց արդյունքի հետո իրանք նստել են տանը,
իրանց համար, այտենց էր թե դհոլը, հա, ստեղծեցին այդ կեղծ դիմադիրներ, հա, կերպարներ, հետո պարզվեց դհոլը, հետո ես իմ օրինաց երկիր, ԲՀԿ, դաշնակցություն եւ նույն Նիկոլին։ Դրա համար ես երբեք դրանց նույն 2008 թվին ըստիս Լևոնը նույն դերն էր խաղում, որտեվ ժողովուրդը ոտքի կանգնեց նրա համար, չնայած մենք հենց ես անձամբ չէի իրան սատարում, որտեվ իր դեմ պայքարել եմ, բայց ժողովուրդը կանգնել էր ոտքի, այդ վերջի օրը ինքը իր առանձնատանից չեկավ, չէ, թողեց ժողովրդին ծեծեցին, սպանեցին եւ հետո էլ ոչ մի բան չարեց, էլի ընդունեց այդ փաստը։ Դրա համար միշտ այդ ձևով չեմ հարել, բայց միշտ ուշադրություն եմ դարձել, որ ով է իրական ընդդիմությունը, որ դրան հարեմ, բայց ավաղ այդ 2010 թվականին տղաս, որ ծնվեց, տես վերերացվել ոնց որ լրիվ էլի սովետական համակարգի ստեղ, ու ես էլ ատել եմ դա, ես չէի ուզում, որ իմ տղան նորից այդ նույն բանը վերապրի, այսինքն պետք է քծնես շողոքորտես, ես իմ կաշառ տաս, որ գնաս առաջ ինչ որ բանի հասնես կյանքում։ Դրա համար նորից էլի որոշում կայացրեցի, որ հեռանամ եւ 12 թվին արդեն գրին քարտով օրինական տեղափոխվել եմ ԱՄՆ, բայց այնտեղից էլի շարունակել եմ հետևել Հայաստանի կյանքին, իրադարձություններին։ 14-15 թվականներին տեսնում էի, որ ինչպես Ժիրեր Սեֆիլյանը եւ իր շուրջը հավաքված բոլոր մարդիկ ճիշտ գաղափարներ են արտահայտում, ճիշտ մտքեր են արտահայտում եւ նրանք միշտ հալածվում են, փոխարենը նույն ենթադրենք Նիկոլը կարող է շատ ավելի վիրավորական կպնող ինչ որ ասեր Սերժիկի հանդեպ կամ Լֆիկին կամ մի ուրիշին, այտենց բաներ թույլ տար իրան, բայց նա չգիտես ինչի ոչ մի ձև չհալածվեց, բավական չի, դեռ դարավ դեպուտատ, չէ, ազգային ժողովի, ու ես հասկանում եմ, որ իրական ընդդիմադիրը, իրական երկրի համար ինպաստ կարող է մտածել այդ իրական ընդդիմադիրը, որը որ եւ ազգային գաղափարների կրող էր, ինչը արդարացի պայքարը։ Հա, ու արդարացի այդ վերլուծություններով հասկացությունը, գիտակցությունը ինձ բերեց, որ ես պետք է, եթե հարեմ, միայն իրանց կարող եմ հարել։ 16 թվականի ապստամբությունից հետո շատ ավելի ակտիվ սկսեցի իմ գործունեությունը ինպաստ սասնածրերի, թե ազատության, ամեն ինչում, բայց հասկացա, որ ինչքան էլ ԱՄՆ-ում աջակցես, աջակցեն, թեև շատ չէին, շատ ուրախ կլեն, որ ավելի շատ լինեն, բայց նույնիսկ եթե շատ հավաքվեն եւ հազարներով կանգնեն, աջակցությունը շատ լավ է դա զգալը, բայց միևնույն է, եթե գետնի վրա չլինի ժողովուրդը, չկանգնի Հայաստանում, հենց երկրում ոչ մի բան չի փոխվի։ 17 թվականին որոշում էի կայացրել, որ պետք է վերադառնամ, եւ Ժիրեր Սեֆիլյանի կոչն էր, որ հնչեց, որ հայրենակիցները վերադառնան եւ դեր կանգնեն երկրին, այս հեղափոխությունը, որ իրականն է, վերջապես եկա, ճիշտ է, խնդիրներ եղավ, մի փոքր ուշացա 18 թվականին եմ եկել, բայց եկել եմ Սերժիկի դեր ժամանակներն էր, ու եկել եմ խոստանալով բոլոր իմ ընկերներին, ընտանիքում, որ չեմ վերադառնամ, ինչև հեղափոխություն չլինի։ Այդ ժամանակ, որ մտածում էի, ասում էի, լավ, սենց բան ես խոստանում, ուրեմն պետքա լինի, հակառակ դեպքում հետ չպետքա գամ, ճիշտ ասած, ինչքան մտածել եմ իմ վերլուծությունները, միշտ իմ պատկերացումները, հուշել եմ, որ եթե ժողովուրդը կանգնում է իրոք,
լինում է հեղափոխություն, այսինքն դա ռեալ հնարավոր էր եւ պետք էր իրականացնել եւ ես եկել եմ այդ նպատակով, որ իրականացնեմ, բայց այդ ժամանակ Սերժիկին հաջողվեց, այսինքն ավելի ճիշտ, քանի որ մեր բոլոր իշխանության ներկայացուցիչները ծառայել են ամենավատը հենց այդա, որ երկրի իշխանությունը ծառայում է ուրիշ երկրի շահերի համար, ոչ թե քո երկրի շահերի համար, տվյալ պարագայում Կրեմլի շահերի համար են, չէ՞, բոլորը աշխատել, նրանց Կրեմլը գիտակցելու, որ շատ ռեալ է եւ այդ ժամանակ չեն կարող իրանք հանձնել այդ հողերը Ադրբեջանին, դրա համար իրականացրեցին այդ տեղափոխությունը, պատրանք ստեղծելով ժողովրդի մոտ, որ հեղափոխություն է իրականանում, եւ ով որ հանձն առավ, նորից պարզեցին շատերի իրանց համար, ես շուտվանից ասում եմ, գիտակցելով, որ ինքը փոխանակ հալացվի, դառներ դեպուտատ, ուրեմն ներդրված ընդդիմադիր է, շատերը արդեն ռեալ տեսան, որովհետև ինչ եկավ, նա ոչ մի իր խոստում չի իրականացրել։ Ես կուզենայի ասել, որ ասենք այդքան ասում ենք, չէ, շատերը այդպես դեմոկրատիա եւ այլն ընտրություններ կարող է շատ ոչ լուրջ են վերաբերում, բայց հենց այդ դեմոկրատիան է բերում, որ չի թույլ տալիս երկիրը հասնի այս աստիճանին, որովհետեւ եթե ասենք ԱՄՆ-ում կամ ցանկացած դեմոկրատական երկրում իշխանությունը մի բան խոստանում է եւ 10 բան խոստանում է եւ 9 անելուց մեկը չի անում, դրանով ընդդիմությունը քարկոծում է եւ նրանք մյուս ընտրություններին շատ հաճախ տանուլ են տալիս։ Այստեղ դիկտատորական երկրներում գալիս են 100 բան խոստանում են, մեկը չեն անում եւ չգիտես ինչի նորից իրանք 100-ից ոչ մեկը, որ չմտածեն թե 99-ն արել են մեկը։ Հա, ոչ մեկը չեն անում, բայց վերընտրվում են ասած մեծ տոկոսներով, ինչպես Սերժիկ ասաց, գիտեք 60% թե 70% թե 80%։ Գագ ջան, այ դուք Միացյալ Նահանգներում բավականին երկար ժամանակ ապրել եք ու այնտեղ պարզե, որ հազարավոր մեր հայրենակիցների հետ թե գործ եք ունեցել, թե շփում, ի՞նչն է պատճառը, որ հայ մարդիկ ինչ որ տարիներով պատրաստ են չարչարվել Միացյալ Նահանգներում, այդ ինչ որ իրավունքներ կամ ստանալ կամ գնալու համար այստեղից, այնտեղ էլ միանգամից չի, որ գնացին ու 1-2 տարում շատ մեծ բաների չեն հասնում, բայց ասենք պետություն ստեղծելու համար մի քանի ամիս կամ գուցե մի տարի պատրաստ չեն էլի կազմակերպված, այլ աջակցել, սատարել առանցքային ազգային ուժի, ինչպիսին ասենք այսօր Բևեռն է, ինչ ո՞նց ես դու մտածում, ի՞նչն է դրա գլխավոր պատճառը, որ մարդիկ չունեն այդ կամքը, հետևականություն, որ կես տարի, մի տարի այս գործով զբաղվեն եւ հասկանում ենք, չէ, եթե մի քանի 15,000 հայ մարդ ուզենա լավ հզոր պետականություն ա եւ դրա համար աշխատանք կատարի, ինչպես դու ես վերկացել եկել եւ արդեն մի քանի տարի է, հա, այստեղ մասնակցում ես, հարցը արագ կլուծվի, չի այսպես դժվար լինի, չի մնա մի 2-3,000 մարդու ուսերին այս դժվար գործը։ Հայ մարդը, որ ասում են, ամենտեղ պատրաստ է աշխատի, աշխատող մարդը ստեղծող, ինչու են մեկնում, որովհետև այստեղ հայրենիքում չի եղել պայմաններ այդ աշխատանքը, շատ հաճախ, ոնց որ ասեցի, ես անձամբ իմ մոտ այդ մոտիվն է եղել եւ շատերի մոտ կարծում դա էլ կլինի, որովհետև երկրում չի եղել արդարություն, միայն դա էր իմ համար ամենավատ ազդողը եւ դրա պատճառով եմ ես ուզել գնալ։ Իսկ ինչ վերաբերվում է այնտեղ չաճակցելը, գիտես, ես հասկացա, որ որպիսի, չնայած մենք մեծ սփյուռք ունենք, բայց այդ սփյուռքը որպիսի ուժեղ լինի, ավելի համախմբված, մենք պետք է ուժեղ եւ համախմբված պետություն ունենանք, հակառակ դեպքում սփյուռքը ուժեղ չի եւ սփյուռքը
ես կարծում եմ, եթե պետական մեծ հաշվում։ Սենց եթե շարունակվի, մենք կորցնում ենք իրանց։ Ես իմ սիրտը կանգնում էր, այդ չնայած որոշումը այդպես կայացրել եմ, ինչպես ասի, որ գնամ ԱՄՆ, բայց տղաս գալիս է անգլերեն ա խոսում, չնայած տանը մի բառ անգլերեն մենք չենք խոսում, ամբողջը հայերենը։ Ինքը գալիս է արագ, սկսում է անգլերեն խոսալ, ասում այ տղա հայերը խոսա հետս, նոր անցնում է, բայց խնդիրը կորցնում ենք ավելի, մենք պետք է մեր երկիրը ուժեղացնենք և հակառակը ամեն պայման ստեղծենք, որ ներգաղթ լինի, ու ճիշտ ասած ես անձամբ տնտեսագիտությունն էլ ուսումնասիրելով գիտեմ, որ Հայաստանը ներուժել ունի, որ կարող է իրեն պահել, դա երևի կարող ենք մի ուրիշ անգամ տենց այդ թեմաներով ավելի տնտեսականով էլ վերլուծել, բայց ամեն դեպքում ով զգում է հայրենիքի, նույն ստեղ եղածները ինչի չեն շատերը մեզ միանում, չէ, ասենք Սփյուռքից ենք խոսում, շատերը չեն մտածում, շատերը չեն ուզում մտածել, երևի չգիտեմ, բայց ամեն դեպքում, եթե մեկը զգում է, հասկանում է հայրենիքի իմաստը, որ առանց դրա դառնում ես ոնց որ քոչվոր ցեղի վերածվես, ու ես ճիշտ ասած միշտ փոքր հասակում, որ այդ պատմական հերոսական պատմությունները կարդում էի, ինձ հպարտ էի զգում, լավ էի զգում, բայց հետո որ մտածում էի, ասում էի, բայց ինչի են մենք այս մեր հայրենիքից այսքան փոքրը, չէ՞ մնացել, և դա իմ մեջ ինձ թվում է հնչում էր ոնց որ մեղադրանք իմ պապերին, որ թույլ են տվել գա դրան հասնի, ու հիմա էլ ես մտածում էի, բա վաղը փոքր անչափահաս տղա ունեմ, ինքը որ մեծանա, և եթե մենք թույլ տանք Հայաստանի վերացումը, ինքը լրիվ իրավունք ունի, չէ, կանգնի իմ դեմը, ասի, բա ոնց թույլ տվեցիք, որ Հայաստանը վերացավ, դրա համար ես զգալով այդ, որ պետք է մարդիկ ունեն բացի իրանց այդ ստամոքսի, հա, իրանց ընտանիքի բարօրության մասին մտածելը, պարտավոր են ամբողջ երկրի համար մտածել, մեր պապերը, որ գնացել են պատերազմների, հո ընտանիք են ունեցել, չէ, ինչի իրանց երեխայի կողքը չեն նստել կամ վերցնեին, փախնեին ուրիշ երկիր, չէ, գնացել են պայքարել են հայրենիքի համար, և այդ գիտակցելով ես վերադարձել եմ, ինչպես ասի, որ 18-ին եկել էի հեղափոխության համար, ու իբրև թե որ եղել էր հետ վերադարձա, բայց տեսնելով, որ շարունակվում է այդ անարդարությունները, շարունակվում է դեպի կործանումը գնալը, և ես պատերազմել, որ եղավ, ես հասկացա, որ պետք է վերադառնամ, և ոչ թե միայն հեղափոխություն, այլ երկիրը պետք է ճիշտ ուղու վրա դնել, երբ դնենք ճիշտ ուղու վրա, լինելու է թե զարգացում, թե ժողովուրդը լավ են ապրելու, թե ունենալու ենք նորմալ դեմոկրատական արդար համակարգ, և իմ խորին համոզմամբ շատ լավ կապրեն, լավ կզգան բոլոր բնակիչները Հայաստանում։ Շնորհակալություն Գագիկ ջան սրտանց ու անկեղծ զրույցի համար, հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ այսօրվա մեր հայը նախագծի հյուրն էր Գագիկ Ոսկանյանը, կհանդիպենք հաջորդ մեր հաղորդումներին։Բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։